Եղեգնաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածքում պահպանված Վարդան Անցերոսամարտի քարեվկաներին անդրադարձել է դեռևս Ստեփանոս Օրբելյանը։ Թերևս քչերին է հայտնի, որ այստեղ Վարդան անձնահատակներ են ամփոփված։ Տարիներ առաջ եկեղեցու տարածքի բարեկարգման ժամանակ բացվեցին գյուտ կաթողիկոսի օծած Վարդանանց եկեղեցու հիմքերը։ Ըստ Ստեփանոս Օրբելյանի, ավարայի ճակատամարտից հետո Հայոց Զորքի մի մասը Արփայի հովտով նահանջում է դեպի Վայոց Ձոր, այնտեղից Արցախ անցնելու համար։ Պարսկական զորքը հետապնդում է Հայոց Զորագնդին, հայկական զորքը հասնում է Սրկղոնգ, ներկայիս Եղեգնաձոր և ամրանում մեծ ու կոփած օքարերով կառուցված Բերդում։ Մեծաթիվ պարսկական զորքը շրջապատում է Բերդը, նոր մի ճակատամարտ է սկսվում։ Պահպանելու համար մնացյալ ուժերը հայերը ճեղքում են պարսիկների շրջապատումը և շարժվում դեպի Վայոց ձորի լեռները։ Ստեփանոս Օրբելյանի պատմությունը մեզ բոլորիս շատ հայտնի էր, բայց դեռևս փաստեր չկային ապացուցելու համար, որ պատմությունը լիարժեք է, և տարիներ առաջ, երբ որ որոշեցինք մի փոքր տարածքը բարեկարգել, այստեղ հենց եկեղեցու անմիջական հարևանությամբ պեղվեցին և դուրս եկան եկեղեցու, 5-րդ դարի եկեղեցու հիմքերը։ Մենք հնագետներ հրավիրեցինք, նրանք եկան, ուսումնասիրեցին և հաստատեցին, որ սա 5-րդ դարի այն եկեղեցին է, որ գյուտ կաթողիկոսը կառուցել է ի հիշատակ Վարդանանց այն նահատակների, ովքեր իրենց կյանքը հենց այստեղ տվեցին հանուն հավատքի և հանուն հայրենիքի։ Օրբելյանը փաստում է, որ եկեղեցին օծում են գյուտ կաթողիկոսն ու Սյունյաց Անանյա եպիսկոպոսը և 8 օր բազմամբող ժողովրդով տոնախմբություններ են կատարում, կազմակերպում նահատակների մասունքների հուղարկավորությունը եկեղեցու և Բերդի տարածքում, վկայում է իրադարձության համազգային նշանակության մասին։ Գյուտ կաթողիկոսի շնորհիվ Վարդանանց նահատակները հայտարարվում են հայ եկեղեցու սրբեր։ Դա փաստորեն գաղափարական հիմքներ ու սկիզբը Վահանյան շարժման, որ հաղթանակով պսակվեց Նվարսակի դաշնագրով։ Սա հիմքն է եկեղեցու, անմիջապես հիմքի վրա ենք մենք կանգնած, և չափերը, որոնք այստեղ նագետները վերցրեցին, հավաստեցին, որ բավականին մեծ եկեղեցի է եղել։ Եվ Ստեփանոս Օրբելյանն էլ վկայում է, որ գմբեթավոր եկեղեցի էր եկեղեցին։ Ցավոք սրտի արդեն 13-րդ դարում եկեղեցին խոնարհված էր, հավանաբար երկրաշարժից, բայց տեղը որպես սրբատեղի պահպանվել է, և երբ որ հայերը վերադարձան Պարսկաստանից 1800-ական թվականների վերջերին, եկեղեցին վերակառուցվեց։ Արձանագրությունը վկայում է, որ եկեղեցին վերակառուցվել է 1878 թվականին։ Հին եկեղեցու հիմքերից թերևս միայն այս քարերն են մնացել։ Քարերից օգտագործվել են նաև Աստվածածին եկեղեցու կառուցման համար։ Մեկ հենց սա է, եկեղեցու դռան մոտ դրված քարը։ Նաև, երբ որ մենք նայում ենք, տեսնում ենք 5 քարեր, որոնք մի փոքր ձևափոխվել են, մշակվել են և օգտագործվել են եկեղեցու կառուցման ժամանակ։ Սուրբ Աստվածածին եկեղեցուց շուրջ 150 մետր հեռավորության վրա է գտնվում Քյոշ կամրոցը, որտեղ առաջին ամենամեծ բախումն է տեղի ունեցել։ Օրբելյանը գրում է, հասնելով Վայոց ձոր գավառի մեջտեղը, Եղեգից և Մոզան գետերի միջև գտնվող քարաժայռերով պատած բլրի մոտ մեծ արյունահեղություն արեցին։ Հայ մարտիկները թշնամուն հերոսաբար են դիմադրում, նույնիսկ կոտորում պարսիկներին, բայց մեծաթիվ զոհեր են ունենում։ Ապա ճեղքելով շրջապատումը նահանջում են դեպի հյուսիս։ Բերդի և տեղին և տեսքին անդրադարձել է նաև հնագետ պատմաբան Սեթրակ Բարխուդարյանն իր «Դիվան հայ վիմագրության» աշխատության մեջ։ Բերդը լավ է պահպանված, խորհրդային տարիներին ծրագիր կար այն վերականգնելու, նույնիսկ Բերդին մոտ ապրող բնակիչներին փոխհատուցումներ են տրվել։ Քյոշքն իբրև անառիկ Բերդ գոյություն է ունեցել քրիստոնեությունից առաջ երկրորդից առաջին հազարամյակներում, համարվում է Կիկլոպյան ամրոց։ Ամրոցի շրջակայքից բնակիչները հայտնաբերել են կենցաղային և ռազմական պարագաներ, որոնք պահվում են Եղեգնաձորի երկրագիտական թանգարանում։ Հայտնաբերված եկեղեցին ուշադրության և պետական հոգացության է արժանի, ասում են Վայոց ձորի թեմի հոգևորականները, քանի որ դրա հիմքերը Վարդանանց հերոսամարտերից պահպանված անգնահատելի հիշատակներն են։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։